Մեր նախընտրական ծրագրի քանի տոկոսն են կարողացել իրականացնել, դժբախտաբար մեր ծրագրի չեն կարողացել իրականացնել, որովհետև չեն կարողացել Հայաստանում ձևավորել իշխանություն։ Վերջին 5 տարիների ընթացքում խորհրդարանում հանդես ենք եկել տասնյակ օրենքի նախաձեռնություններով եւ այս իշխանությունը այդ բոլոր նախաձեռնությունները մերժել։ Նույնիսկ մենք մի շրջան վերցրեցինք եւ իրենց նախընտրական խոստումները դա օրենքի նախագիծ դարձրեցինք, օրինակ կենսաթոշակները բարձրացնելու, բազմազավակ ընտանիքների մասին, մի քանի սոցիալական ցցուն խոստումներ, որ ՔՊ-ն տվել էր եւ իր նախընտրական ծրագրում գրել էր, մենք վերցրեցինք իրենց խոստումներին, տվեցինք օրենսդրական տեսք եւ տարանք խորհրդարան, որոնք բնականաբար հերթով մերժեցին։ Այսինքն, այո, մենք չենք կարողացել մեր նախընտրական ծրագիր իրականացնել, որովհետև չենք կարողացել ձևավորել իշխանություն։ Եթե մեր նախընտրական ծրագիրը իրականություն դարձած լիներ, այս 5 տարվա շարունակական կորուստները տեղի ունեցած չէին լինի։ Իսկ գալիք ընտրությունների ձեր նախընտրական ծրագրերը կազմելիս այս անգամ գոնե հաշվի կառնեք, որ գուցե այս անգամ եւս ընդդիմություն լինեք եւ ծրագրերը կազմելիս։ Գիտեք, եթե դուք պատկերացնում եք որևէ ուժ ընտրություններին պետք է մասնակցի ու այսինքն նախօրոք ասի ես գնում եմ խորհրդարան ընդդիմություն լինելու, այդպես չի լինում։ Քաղաքական ուժերը ընտրություններին մասնակցում են, որպեսզի ձևավորեն իշխանություն ու իրականացնեն իրենց նախընտրական ծրագրերը։ Այս իշխանությունների ստեղ էլ կարճ մի բանի ուզում եմ անդրադառնալ, հիմնական խոսույթը առաջիկա ընտրություններին լինելու է խաղաղության օրակարգը, ոնց որ դա տեղ ունեցավ 21 թվականին։ Ես ընդամենը ուզում եմ կարճ հիշեցնել, այս ուժը արդյոք իրավունք ունի խոսելու խաղաղությունից։ Պարզ մի հատ 5 տարին փորձենք երկու նախադասությամբ ամփոփել։ 21 թվականին ինքը խոստացավ խաղաղություն, խաղաղության դարաշրջան, կարողացավ խաբել մարդկանց եւ վերարտադրվել։ 21 թվականին հանձնեց Գորիս-Կապան ճանապարհը, 22 թվականին մի տարի հետո տեղի ունեցավ մեկօրյա պատերազմ եւ Ադրբեջանը երեք ուղղություններով հարձակվեց Հայաստանի վրա եւ այսօր ադրբեջանական զորքերը գտնվում են Գեղարքունիքում, Ջերմուկում եւ Սյունիքում։ Դրանից ամիսներ հետո Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում 9 ամիս տեղ ունեցող բլոկադա եւ արդյունքում 23 թվականին Արցախում ցեղասպանություն, էթնիկ զտում հայաթափում, 24 թվականին դրանից 1 տարի հետո հանձնեց Ադրբեջանին ոչնչի դիմաց Տավուշի շրջանում մեր վերհսկողության տակ գտնվող ռազմավարական նշանակության դիրքեր եւ գյուղեր, 25 թվականին խոստացել է ակնհայտ թուղթ ու գրիչով միջանցք Ադրբեջանին եւ Թուրքիային ու նաեւ հրապարակային ստանձնել մի շարք պարտավորություններ ապագայում զիջումներ անելու համար, սահմանադրություն փոխելու, անկլավներ տալու, հայտարարել է, որ Հայաստանի տարածքում կան ադրբեջանական, Հայաստանի հսկողության տակ կան ադրբեջանական տարածքներ, որոնք պետք է վերադարձվի։ Էս է Նիկոլ Փաշինյանի խաղաղության 5 տարիները։ Եթե հիմա նորից պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացին հավատա, այս ինչ որ ասում եմ, դրանք չոր փաստեր են, չէ՞, որևէ մեկը չի կարող դա հերքել։ Իսկ ո՞ց կարելի է սրան հիմա հավատալ ու ասել խաղաղություն է բերում։ Պատերազմի, պարտության, կորուստների խորհրդանիշն է այս իշխանությունը։ Ու հիմա իրանք փորձում են ներկայանալ խաղաղասերներ, մեզ էլ ներկայացնել իբրև պատերազմի ուժեր կամ ռևանշիստներ։